Բարև ձեզ։ Մենք առաջինը եթերում ենք։ Ծանր օր է, եւ այդ ծանր օրը կդիտարկենք վերլուծաբան Հակոբ Բադալյանի եւ սահմանադրական իրավունքի մասնագետ Արտաշես Խալաթյանի օգնությամբ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչու այսպես ստացվեց, Արտաշես։ Հաստրել ես մտածել։ Անկեղծ ասած, իրոք ծանր օր անցկացրեցինք, ծանր գիշեր, մինչև լուսաբաց ինքս հարթուն է եւ տարբեր տեղերից տեղեկություններ, համացանցից նաեւ փորձում էի մտորել այս ամեն ինչի շուրջ, սա ես այլ կերպ քան անիրավ եւ կարծում եմ դավադրության որոշակի տարեր պարունակող գործընթաց չեմ կարող անվանել, որովհետեւ թե իրավական տեսանկյունից երևի առիթ կլինի դրա մասին ավելի մանրամասն խոսել, թե քաղաքական տեսանկյունից, թե նաեւ արտաքին քաղաքական որոշակի բարենպաստ ֆոնի տեսանկյունից, որ աստիճանաբար ձևավորվում էր Արցախյան հակամարտության շուրջ, այսպիսի հանգուցալուծումը պարզապես մղձավանջ է եւ բացարձակապես անտրամաբանական հանգուցալուծում է ըստիս։ Սա ինձ ավելի շատ հիշեցնում է հյուսիսային Կիպրոսի օկուպացիան նույն տխրահռչակ թուրքական կառավարության կողմից եւ երբ ինտերվենցիայից հետո ճնշումների ներքո նաև բերեցին արդեն հույն ղեկավարներին եւ ստիպեցին այդ հրադադարը ստորագրել, որի համաձայն նրանք ըստ էության համաձայն էին Կիպրոսի կեսի օկուպացիային թուրքերի կողմից։ Նման մի պայմանագիր էլ կարող եմ հիշել 100 տարի առաջ հենց Ալեքսանդրապոլի պայմանագիրը մեր դեպքում, այսինքն հարև նման եւ նաեւ թվաբանական իմաստով էլ համընկնող ամսաթվեր են, հարև նման գործընթացներ են եւ այս իմ թվարկած երկու դեպքում էլ մենք գործ ունենք արտաքին հսկայական ճնշման եւ նաեւ որոշակի մեղմ ասած ոչ բարեխիղճ վարկագծի հետ։ Այսինքն Հակոբ գործ ունենք անսպասելի հանգուցալուծման հետ, եթե կարելի է այն հանգուցալուծում կոչել պայմանականորեն, լավ։ Անսպասելիությունը անկեղծ ասեմ, շատ դժվար է գնահատել, եթե այս պատերազմական իրավիճակով զուտ չափենք։ Եթե ընդհանուր առմամբ անսպասելիություն ասեմ, նկատում եմ գիշերը հանկարծակի եւ այսպիսի արդեն կետերով։ Դե եթե ընդհանրապես դիտարկենք պատերազմի օրերի զարգացումները այդ առումով, մենք կտեսնենք, որ սկսած առաջին երկրորդ շաբաթից արդեն աստիճանաբար որոշակի դանդաղությամբ, բայց հետո արդեն ավելի ինտենսիվացող նկատվում էին որոշակի հայտարարությունների իրարամերժություններ, վայրիվերումներ, տրամադրությունների վերջին օրերին արդեն ինտենսիվությունը բավական հաճախակի անում էր։ Մենք նկատում էինք այդ տրամադրությունների բարձրացնել, իջնել, այսինքն երբեմն անկումային տրամադրություններ արտահայտվում ընդհանուր վարչապետի մակարդակով, հետո հաջորդիվ տեսնում էինք վերելքի ինչ որ ակտեր, այս վայրիվերումները արդեն իսկ հարցեր առաջացնում էին, թե ինչ է կատարվում, ինչով են դրանք պայմանավորված, եթե տակտիկական բնույթ ունեն, ապա որն է դրանց արդյունքը, եւ վերջին օրերին այո հատկապես ինտենսիվացան եւ նոյեմբերի 9-ի զարգացումները ընդհանրապես հասարակությանը արդեն առավոտից բավական տարակուսելի էին, երբ մի կողմից բանակից ստացվող տեղեկատվությունն այն էր, որ օրինակ Շուշիի համար մարտերը շարունակվում են եւ Շուշին հակառակորդինը չէ, մյուս կողմից տեսնում էինք Արցախի քաղաքական ղեկավարության հայտարարություններ, որոնք հակառակի մասին էին խոսում եւ արդեն երեկոյան ուղիղ տեքստով Արցախի նախագահի խոսնակի հայտարարությունը եւ արդեն բոլորիս հայտնի զարգացումները եւ այս տեսանկյունից նշեմ, ինչպես նշեցի, որ պատերազմի օրերին մենք այս տեղեկատվական զարգացումները եւ տրամաբանությունը նկատում էինք աստիճանաբար եւ հասավ ինչ որ ինտենսիվ գագաթնակետի եւ հանգուցալուծման։ Եթե ընդհանրապես դիտարկենք այն, ինչի մեջ հիմա ապրում ենք եւ որը պարզապես այլ բան քան մղձավանջի տպավորություն չի թողնում, ընդհանրապես քաղաքական այս վերջին շրջանի զարգացումների համատեքստում, ապա այստեղ իսկապես իրադարձությունների ընթացքը ես մշտապես նշել եմ, որ մենք պետք է մշտապես պատրաստ լինենք պատերազմի ցանկացած պահի, անկախ նրանից թե թշնամին ինչից էր խոսում, խաղաղությունից թե պատերազմին, այո, բայց ընդհանուր տրամաբանությունը ես կարծում եմ
մինչև կորոնավիրուսի համաշխարհային համաճարակը, երբ այսպես աշխարհում կյանք կանգ առավ, ընդհանուր տրամաբանությունը բավական նպաստավոր էր եւ մենք տեսնում ենք, որ գործընթացում Ադրբեջանն է հայտնվում բավական այսպես պաշտպանվողի եւ անհարվար վիճակում հայտնվողի դերում, բայց իմ գնահատմամբ կորոնավիրուսի այդ համաճարակից սկսած, երբ աշխարհը պարզապես կանգ առավ եւ դա էական փոփոխություններ բերեց նաեւ աշխարհակաղակական միջավայրում, procesները սկսեցին զարգանալ բավական մտահոգիչ եւ դեստրուկտիվ հունով, այդ թվում նաեւ Արցախյան հակամարտությունը։ Որի մասին այնպես չի, որ մենք չգիտեինք, թե եթե մենք ընդհանրապես գիտեինք լոկալ եթե մենք ասածը հասարակությունն է, ապա մենք տեսնում ենք ընդհանուր այս միջավայրը եւ բնական է, որ քաղաքականությունը գիտի շատ ավելի մանրամասն։ Դե պատասխանատուները գիտեն շատ ավելի մանրամասն, նրանք գիտեն շատ ավելի հանգամանալից ռիսկերը, խնդիրները, տրամադրությունները ուժային կենտրոններում, հնարավորությունները, հասունացող վտանգները եւ այլն, եւ այս տեսանկյունից իհարկե նրանց համար պետք է որևէ բան անսպասելի չլիներ եւ կարծում եմ մեծ հաշվով պատերազմը ինքնին անսպասելի չէր։ Գուցե ժամկետների առումով մենք կարող ենք խոսել, սպասում էին այդ ժամկետում թե ոչ, որտեղ ժամկետներն էլ կարծում եմ այդ աշխարհակաղակական միջավայրի առումով ընտրված էին ոչ պատահական։ Միացյալ Նահանգներում ընտրություն եւ նահանգների ամբողջական զբաղվածություն այդ ընտրությամբ, Ռուսաստան-Արևմուտք հարաբերություններում հերթական ճգնաժամային ակտիվ, գերակտիվ փուլը Բելարուս, Նավալնի եւ այլն, ինչը խոցելի էր դարձնում եւ սահմանափակում էր նաեւ Ռուսաստանի մանևրի հնարավորությունը եւ դա ամենանպաստավոր միջավայրը դիտվեց Թուրքիայի համար ռեգիոնալ այս պատերազմը սկսելու եւ Ռուսաստանին որոշակի պայմանավորվածությունների դաշտ ներքաշելու համար։ Արտաշես, այն ինչ հրամցվել է հանրություններին, այդ կետերից բաղկացած հայտարարություն է, համաձայնագիր է, չգիտեմ, դա էլ է մի տեսակ վիճելի, հիմա դրա համար եմ քեզ հարցնում, ինչի հետ գործ ունենք մենք այստեղ, ինչ է սա, եւ ինչ է պարտադրում ինքը։ Ըստ էության նաեւ եւ Վիեննայի կոնվենցիայի համաձայն միջազգային պայմանագրային իրավունքի եւ Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերի մասին օրենքի համաձայն փաստաթուղթը անկախ իր անվանումից, եթե առաջացնում է միջազգային հանրային իրավունքով կարգավորվող պարտավորություններ պետության համար, ինքը միջազգային պայմանագիր է, այսինքն անկախ նրանից թե ինչպես է այն կոչվում, դրանից այդ փաստաթղթի բովանդակությունը չի փոխվում։ Դրանց պարագայում մենք գործ ունենք այո միջազգային ըստ էության պայմանագրի հետ, որը Հայաստանի Հանրապետության համար առաջացնում է միջազգային իրավական պարտավորություններ, այսինքն սա սոսկ հայտարարություն չէ հրադադարի մասին, երբ մենք կարող ենք խոսել ընդհանրապես կրակի դադարեցման զուտ օպերատիվ։ Կարող ես համեմատել, սա կրակի դադարեցման նախորդ համակարգը։ Անշուշտ, իհարկե, որովհետև ըստ էության այդ ժամանակ խոսքը վերաբերում էր միայն օպերատիվ իրավիճակի ուրեմն կայունացմանը, այսինքն ընդհանրապես կողմերը դադարեցնում էին կրակը, սակայն ինչու նա չէր իրագործում, իսկ սա պետք է իրագործվի։ Տեսեք, ըստ էության հրադադարի մասին այդ համաձայնությունը ավելի շատ զուտ քաղաքական բնույթի ակտ էր, այսինքն իրավական առումով միջազգային իրավունքում անկեղծ ասած այնպես ինչպես ներպետական իրավունքում չկա այդպես հստակ տարանջատում, իհարկե իրավունք եւ քաղաքականություն, որտեղ դրանք փոխկապված են, բայց բոլոր դեպքերում այդ հայտարարությունը հրադադարի մասին ավելի շատ քաղաքական բնույթի ակտ էր, որը որ ըստ էության կոնկրետ պետությունների համար, այսպես ասենք, մնայուն իրավական հետևանքներ առաջացնող պարտավորություններ չէր նախատեսում եւ շատ ընդհանրական բնույթի էր, այսինքն դրա լեյթմոտիվը ավելի շատ զուտ հրադադարի հաստատումն էր։ Այս դեպքում մենք գործ ունենք միջազգային պայմանագրի հետ, որը կոնկրետ պարտավորություններ է առաջացնում Հայաստանի Հանրապետության համար եւ այստեղ շատ կարեւոր մի նրբություն էլ կա, քանի որ այս պայմանագիրը իր բնույթով ռազմաքաղաքական բնույթի պայմանագիր է, միջազգային պայմանագրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն եւ նաեւ Վիեննայի կոնվենցիայի համաձայն այդ պայմանագիրը ենթակա է վավերացման։ Իսկ վավերացման ներպետական ուրեմն ընթացակարգը ըստ էության ներառում է սահմանադրական դատարան այդ պայմանագիրի ուղարկել, որպեսզի սահմանադրությանը համապատասխանության հարցը քննարկվի, եթե բացասական եզրակացություն է տրվում, ընդհանրապես դուրս է գալիս օրակարգից, եթե տրվում է դրական եզրակացություն, գնում է ազգային ժողով եւ նոր ազգային ժողովը ուրեմն
քվեարկում է եւ կամ վավերացնում կամ չի վավերացնում այդ պայմանագիրը, ավելին ասեմ, եթե դատենք այս պայմանագրի բավականին այսպես տարօրինակ որոշ դրույթներից, երբ փաստորեն Հայաստանի Հանրապետության վրա է դրվում Քարվաճառի շրջանից զինված ուժերի դուրսբերում եւ ընդհանրապես այդ հարակից շրջաններից, այն դեպքում երբ միջազգայինորեն ըստ էության ընդունված է նաեւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերով, որի մասին Ադրբեջանը սիրում է շատ խոսել, այնտեղ հստակ գրված էր հայկական զինված ուժերի մասին, որոնք որ ուղղակիորեն չէին ասոցացում Հայաստանի հետ։ Եթե մենք ընդունում ենք, որ սա նաեւ Հայաստանի համար է տարածքային որոշակի հետևանքներ ունենում, որովհետև մենք փաստորեն տարածքներ ենք զիջում արդյոք ոչ թե Արցախը որպես հակամարտության կողմ, այլ Հայաստանի Հանրապետությունը տվյալ պարագայում սահմանադրությունը ընդհանրապես նախատեսում է, որ նման պայմանագրերը պետք է դրվեն հանրաքվեի։ Այսինքն այսօր մենք ունենք ըստ էության իրավական process-ից դուրս մի իրավիճակ, այսինքն ել չասած, որ դա էլ առանձին քննարկման խնդիր է, որ ընդհանրապես Վիեննայի կոնվենցիան միջազգային պայմանագրային իրավունքի կոնկրետ 51-րդ հոդվածը արգելում է, այսինքն արգելելը մի քիչ ճիշտ տերմին չէր, նախատեսում է առողջության հետևանքներ պայմանագրի այն դեպքում, եթե այդ պայմանագիրը կնքվել է ուժի սպառնալիքի կամ ճնշումների ներքո։ Դատելով ընդհանուր ֆոնից սա հենց այդ իրավիճակն է եւ նմանատիպ իրավիճակ եղել է եւ Հյուսիսային Կիպրոսի պարագայում, որ եւ ժամանակին նաեւ միջազգային իրավական հանրությունները դա շատ էր քննարկվում, որ ըստ էության Հյուսիսային Կիպրոսի փաստացի օկուպացիան Թուրքիայի կողմից փաստորեն հունական կողմը դրան համաձայնություն է տվել հենց ճնշումների ուրեմն ներքո թուրքական կողմը։ Այսինքն մենք այսօր ունենք իրավական տրամաբանությունից դուրս եւ ավելի շատ ֆորմալ առումով գուցե Հայաստանի Հանրապետությունը կարծես թե վարչապետի լայվից այդպիսի տպավորություն էր ստացվում, որ իբրև թե համաձայնվել է այս գործընթացին, սակայն ավելի շատ սա ինտերվենցիայի միջազգային ինտերվենցիայի տպավորություն է թողնում, այսինքն սա ավելի շատ նման է օկուպացիոն գործընթացների, ճիշտ այնպես ինչպես Ռուսաստանը լուծեց Աբխազիայի եւ Հարավային Օսիայի խնդիրը։ Դաժան օրինակ է, բայց Բաղուրը Մինսկի խումբը, Հակոբ։ Մինսկի խումբը կարծում եմ որոշակիորեն հետ քաշված է Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի առումով, համարելով, որ Կովկասում խնդիրը դա Ռուսաստանի խնդիրն է եւ եթե կա Թուրքիայի հետ խնդիր, ապա դա Ռուսաստանի լուծելիք հարցերն են, իրենք որևէ շահագրգռություն չունեն Ռուսաստանի համար հարցեր լուծել Թուրքիայի հետ։ Ես կարծում եմ այդ իմաստով թողնվել է, որպեսզի ռուսները թուրքերի հետ պայմանավորվեն, ինչպես են իրենց ուզող խնդիրները լուծում, ինչպես են համաձայնագիրը այդ համաձայնության արդյունք է։ Դե ակնհայտ է, որ ֆորմալ իմաստով եռակողմ համաձայնագիր է, բայց դե ֆակտո մենք գործ ունենք երկկողմ համաձայնագրի հետ։ Ռուս-թուրքական իմաստով այո, ռուս-թուրքական համաձայնագիրն է եւ հերթական անգամ տեղի ունենում այս երկու սուբյեկտների միջև ռեգիոնի բաժանում փաստացի 100 տարի անց մենք կարող ենք խոսել այդ մասին, թեպետ վերջին տարիներին մի քանի անգամ էլի տարբեր ռեգիոններում պայմանավորվել են։ Ես կարծում եմ Ռուսաստանը այստեղ լուծում է նախ իր համար կենսական գոտի համարվող այս Կովկասում պատերազմը կանգնեցնելու եւ այդ իմաստով որոշակիորեն վտանգները իր համար չեզոքացնելու, այսինքն մասը պահպանելու խնդիր ամբողջը չկորցնելու համար, որովհետեւ մենք տեսնում ենք, որ պատերազմական ճնշումը, որ Թուրքիան բանեցնում էր Արցախի դեմ սանձազերծված այս պատերազմով, Ռուսաստանին դրել էր փաստացի երկընտրանքի առաջ կամ որևէ կերպ հասնել դադարի կամ իրավիճակը փրկել, այսպես ասած, ուղիղ միջամտության տեսքով, ուղիղ միջամտության Ռուսաստանը չգնաց եւ շատ քիչ սպասելի էր, որ կգնա մի շարք պատճառներով եւ այսպես փորձ արվեց պայմանավորվել այս իրավիճակի վրա, որտեղ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանին մեծ հաշվով այնքան էլ շատ բան չի հասնում, մենք տեսնում ենք, որ ընդհանրապես մեր հաշվին է այս դեպքում որևէ մեկին որևէ բան հասնում։ Եվ սա ամենացավալին եւ ամենախնդրահարույցն է մեզ համար, բայց եթե հիմա խոսում ենք ռուս-թուրքական տիրույթում, մենք տեսնում ենք, որ ռուսներին հասնում է
Արցախի այսպես ասած անկլավային մասում խաղաղապահների միջոցով ռազմական լեգիտիմ ներկայություն ունենալու հնարավորություն, այս խնդիրն էին նրանք փորձում լուծել եւ կանգնեցնել պատերազմը, եւ նաեւ տեսնում ենք թե ինչ է հասնում Թուրքիային, Թուրքիային հասնում է ամբողջ Ադրբեջանը, նաեւ Արցախի տարածքների մի մասը, շատ անորոշ է թե ինչ է լինելու այդ ահաբեկիչների ճակատագիրը, որի մասին խոսում էին, այդ հարցը ինչպես են քննարկում, այսինքն իրենք ստույգ հայտարարում էին Նարիշկինի անգամ մակարդակով, որ բերվել են, հիմա ինչպես են լուծում այդ ահաբեկիչների հարցը, որոնց ուղղություններից մեկը լինելու է հենց Ռուսաստանը։ Ռուսաստանը նաև կործանված ուղղաթիռի։ Այստեղ դե ուղղաթիռի մասով սա եւս շատ հետաքրքիր էր, որ հենց խաղաղապահների վերաբերյալ եւ այս ընդհանրապես համաձայնագրի ֆոնին հանկարծ խփվում է այդ ուղղաթիռը, ես չեմ կարծում արդյոք պատկերացնում ենք, որ խաղաղապահներին ուղեկցող ուղղաթիռը ուղեկցող այնտեղ հաղորդագրության մեջ 102 բազայի շարասյունը ուղեկցող այսպիսի մի բան էր, արդյոք Ադրբեջանը իսկապես այսպես կարող էր թույլ իմացաբար խփել ռուսական ուղղաթիռը եւ ընդհանրապես ներողությամբ հարցերը լուծվել, բայց այստեղ Ռուսաստանի դեպքում մենք տեսել ենք, որ օրինակ Թուրքիան խոցեց ռուսական օդանավը, Ռուսաստանի դեսպանին սպանեցին Անկարայում եւ անգամ այս պայմաններում Մոսկվան չհամարձակվեց այսպես ուղիղ մեղադրանքի եւ կոշտ դիրքորոշման ճանապարհով գնալ եւ նույնիսկ արդարացնում էին, որ դե սա անում են մարդիկ կամ այն անում են ձեռքեր, որոնք ուզում են վնասել ռուս-թուրքական հարաբերությանը։ Այսինքն այստեղ ուղղաթիռի դեպքում մենք երևի այլ բան չէինք էլ կարող սպասել։ Ինչ վերաբերում է այդ համաձայնությանը, ապա Ռուսաստանը լուծելով պատերազմը դադարեցնելու եւ նաեւ ինչ որ իմաստով այսպես ցույց տալու, որ ինքը կարող է այդուհանդերձ ինչ որ բան լուծել Կովկասում, նաեւ փորձել է ստանալ այդ Արցախի արդեն անկլավային փաստացի մնացող իհարկե միջանցքի մասին խոսք կա, փաստացի մնացող այդ հատվածում ռազմական ներկայության խնդիր, առայժմ խաղաղապահների միջոցով, բայց այստեղ կարող ենք դիտարկել մի շարք տարբերակներ զարգացումների, որտեղ այստեղ հարցեր են առաջանում, ես չգիտեմ իրավականորեն դա ոնց կարող է կարգավորվել, բայց եթե օրինակ ժամանակացույցը չի պահպանվում հայկական պարտավորությունների եւ սկսում են ռազմական գործողություններ, խաղաղապահները թիրախում են հայտնվում, ինչը անում է դեպքում Ռուսաստանը դուրս է բերում իր խաղաղապահներին, թե դրանց արդեն պաշտպանության կազմակերպումն է անցնում, ինչը կարող է բերել արդեն ռազմական բոլորովին այլ ուղղությամբ զարգացումների։ Առայժմ Ռուսաստանը փորձել է լուծել այդ նվազագույնը Ադրբեջանի սահմանին ռազմական լեգիտիմ ներկայություն ունենալու խնդիր, որը նրան կարող է թույլ տալ ինչ-ինչ զարգացումների դեպքում ծավալվել։ Հիմա պարզապես Ռուսաստանը վաղուց ձգտում էր իր ամբողջական, այսպես ասենք, մոդերատորությամբ այդ հարցերը կարգավորել։ Հիմա Ռուսաստանը ստիպված էր Թուրքիայի պատերազմական շանտաժի տակ կարգավորել այդ հարցերը եւ ավելի շատ Թուրքիայի պայմաններն են այստեղ բավարարվել, քան Ռուսաստանի։ Բայց Ռուսաստանը այդ հարցը փորձել է լուծել, որը նրան կարող է հետագայում հնարավորություն տալ շատ ավելի այսպես ծավալվել ռազմաքաղաքական իմաստով։ Արտաշես, ես փորձեցի հասկանալ, որտեղ է հավասարակշռությունը ռուսական կողմի հայտնած, որ մենք գնում ենք հավասարակշիռ, որը հավասարակշիռ հանգուցալուծման, որը կբավարարի եւ հայ եւ ադրբեջանցի հանրությանը, փնտրեցի եւ չգտա այդ կետերում։ Իսկ դու ես անկեղծ ասած Շուշիի կորստի ըստ էության իրավաբանական ամրագրումից հետո անգամ չնայեցի հետագա որևէ կետի վրա, որովհետև ըստ էության Շուշին հայկական վերահսկողությունից դուրս դնելու պարագայում արդեն իսկ հասկանալի չէ թե որտեղ է այդ հավասարակշռությունը, ըստ էության ինչպես 100 տարվա վաղեմության իրադարձությունների ժամանակ թերևս հավասարակշռությունը Հայաստանի ցավոք սրտի պետք է ասեմ, հայ ժողովրդի ֆիզիկական գոյության եւ անվտանգության որոշակի երաշխավորումն է։ Այսինքն կրկին մենք որևէ տարածքային առումով ուրեմն մեր ձեռքբերումները երբևէ չեն կարող կոչվել հավասարակշռած, որովհետեւ տեսեք, իրականում անգամ անվտանգության բաղադրիչը ես կարող եմ վիճարկել, որ օրինակ այստեղ հավասարակշռված է։ Տերմիկում թողնենք ակնհայտ այն փաստը, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի անգամ վարչական տարածքը կազմել է 4400 քառակուսի կիլոմետր, այսօր այդ տարածքից մնացել են ընդամենը 2500 քառակուսի կիլոմետր։ Այսինքն այստեղ մեզնից վերցվել է ոչ միայն
այդ բուֆերային գոտին որպես այդպեսին, այլ բուն լղի մի տարածքը, այն տարածքը, որի վերաբերյալ կարծես թե կար փոխհամաձայնություն, որ անկախ վերջնական կարգավիճակից դեռ չի վերցվել, փորձում են վերցնել, եւ ըստ էության կարծես թե կար միջազգային կոնսենսուս առայն, որ անկախ իր վերջնական կարգավիճակից լղիմը որպես մեկ տարածքային ամբողջություն է դիտարկվելու, իսկ այսօր մենք տեսնում ենք, որ փորձ է արվում այսպես ասած բաժանել անգամ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը թուրքապատկան եւ այսպես ասած վիճելի ուրեմն տարածքների եւ անվտանգային մասով ցանկանում եմ նաեւ նշել տեսեք պարոն Բադալյանը խոսեց ահաբեկիչների այդ վարձկանների ճակատագրի մասին ես օրինակ այսպիսի մի հարցադրում կարող եմ անել իսկ ով կարող է օրինակի համար երաշխավորել որ այդ վարձկաններին չեն տրվի ադրբեջանական անձնագրեր եւ նրանք օրինակ չեն տեղակայվի Խարվաճարի օրինակ շրջանում չէ որ նաեւ Ադրբեջանը շատ է խոսում 1 միլիոն փախստականների մասին եւ այդ ՄԱԿ-ի փախստականների գծով այդ գերագույն հանձնակատարը ես չեմ կարծում որ այդպիսի էթնոգիտության մեջ այդպիսի խորացած անձնավորությունը որպեսզի կարողանա աբեկիչին տարբերել ոչ աբեկիչից եթե նույնիսկ ցանկություն ունենա այո ավելի շուտ այս դեպքում արաբին տարբերել ասենք ազերուց կամ թուրքից այսինքն իսկ ով է ասել որ անգամ անվտանգային այդ նվազագույն միջավայրը մեզ համար ապահովում է չասած որ ընդհանրապես նոնսենսային է մեղրում այդ գոտով ճանապարհի տրամադրումը որ միացնի ինչ է հասկացել ավտոճանապարհը ինչը ըստ էության դա էլ է մեր հատվածով անցնող այո դա ըստ էության ես այսպեսի մի եզրակացության եկա ռուսական եւ թուրքական կողմերը վերցրել են 94 թվականից սկսած հայկական կողմից բանակցված այդ բոլոր տխրահարճակ փաստաթղթերը սկսած ընդհանուր պետություն մեղրու դիմաց Ղարաբաղ այդ բոլոր բանաձևերից վերցրել են ոչ արանպաստ այսպես puzzle-ներ եւ ստացել են այս իրավիճակը տվյալ պարագայում դա ոչ այլ ինչ է եթե ոչ Քոչարյանի կողմից բանակցած է տխրահարճակ մեղրու տարբերակի որոշակի դրսևորում այսինքն բայց այս դեպքում սրա ամենավատար դրսևորումը այն է որ եթե այն ժամանակ խոսք էր գնում մեղրին փոխանակել Արցախի հետ ապա այս դեպքում մենք պարզապես կարծես ընդհանրապես օգնում ենք Թուրքիային ուրեմն ապահովել իր ցամաքային լրացուցիչ այլընտրանքային կապը Նախիջևանի հետ այսինքն մեզ վերցնում են շուրջ գալի մեջ նվազում է Իրանի տարածաշրջանային դերը որը մեզ համար շատ Իրանի համաձայնությունն է հասկանալի այստեղ Իրանը կարծես ողջունել է Հակոբ հրադադարի հաստատումը Ռուսաստանի նախաձեռնությամբ այսպեսի բան։ Իրանին ընդհանրապես այդ ապակայունացումը բնականաբար մտահոգում էր, բայց հենց հետաքրքիր է, որ Իրանը իր ողջույնում նշում էր, որ պատրաստ է աջակցել ռուս խաղաղապահների տեղակայմանը եւ չէր խոսում թուրքական որևէ, այսպես ասենք, ներգրավվածության մասին։ Իրանի համար սա շատ զգայուն հարց է, մենք տեսանք, որ Իրանը վերջին օրերին մեծ քանակությամբ զինուժ բերեց իր հյուսիսային սահման, ընդ որում ակնհայտորեն հարվածային բնույթի նաեւ այդ զինուժն Այստեղ ես չեմ կարծում, որ խնդիրը միայն ապակայուն իրավիճակներ եւ Իրանի սահմանին սպառնացող վտանգներ, Իրանը կարծում եմ դիրքավորվում է ավելի երկարաժամկետ իրողությունների համար, որովհետեւ այդ թուրք ահաբեկչական կոնտինգենտը բնականաբար տեղակայվում է Արցախի հարավի այդ վերցրած տարածքներում եւ այստեղ ռուս խաղաղապահներն արդեն վերևում Արցախի հայկական հայկական մնացող մասում Իրանին թույլ են տալիս մտածել այսպես ակցիանային ճնշման մասին այդ թուրքական կոնտինգենտի, որը ռազմավարական իմաստով կարող է շահեկան լինել եւ միավորել Ռուսաստանին եւ Իրանին։ Իրանը ինքը նախաձեռնություն էր արել, եթե հիշենք մի քանի օր առաջ եռակողմ ռեգիոնալ ձևաչափով միջնորդական գործընթաց սկսելու համար Իրան, Թուրքիա, Ռուսաստան այդ Աստանայի մոդելով, բայց կարծես թե Իրանի այդ նախաձեռնությունը որոշակիորեն մերժվել է։ Սկզբունքորեն կարծում եմ Թեհրանը չէր էլ ակնկալում, որ կընդունեն, բայց դրանով փորձում էր ցույց տալ, որ համենայն դեպս չի հանդուրժի, եթե ինքը դե ֆակտո ընդհանրապես դուրս մնա քաղաքական process-ներից եւ կարծում եմ Իրանը կա եւ կփորձի ժամանակի ընթացքում շատ ավելի խոսուն ներկա լինել խոսուն միջոցներով, այս առաջին ողջույնը այդ մասին էր։
Եթե թույլ տաք, ես Մինսկի խմբի վերաբերյալ նախորդ հարցին անդրադառնամ այդ պահով էլ, կարծում եմ Մինսկի խմբի համանախագահության մյուս երկու անդամները դեռ կասեն իրենց մասնակցության խոսքը հենց կարգավիճակի համատեքստով, որովհետև մենք հիմա այստեղ նաև մեզ հուզող առանցքային հարցերից մեկը հենց կարգավիճակի հարցն է, որը չկա, բայց որը պետք է առաջանա եւ այս կարգավիճակի հարցը Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի համար կարող է լինել իրավիճակի վրա ազդեցություն ստանձնելու, ազդեցություն բերելու առանցքային հարցերից մեկը։ Մենք գիտենք, որ Ֆրանսիան բավական բաց է խոսել այս թեմայով պատերազմի ընթացքում, իսկ Միացյալ Նահանգները արել է բավական թափանցիկ ակնարկներ, հատկապես եթե դիտարկենք, որ դեմոկրատական վարչակազմը այս առումով ավելի նվազ անտարբեր է կամ ավելի շատ ուշադիր է Արցախյան եւ ընդհանրապես Կովկասյան գոտում այս անվտանգային խնդիրներին համակարգի, ապա այստեղ կարգավիճակի հարցը կարող է նրանց համար դառնալ իրավիճակի իր ներգործության մեծ միջոց, սրան ընդ որում դեմ կարող է չլինել նաեւ Ռուսաստանը, որը այդ հանգամանքը կարող է այսպես իր հերթին ազդեցության լծակ դարձնել Բաքվի վրա, որի կարիքը Ռուսաստանը շատ ունի, ցույց տալով, որ եթե հանկարծ ինքն էլ միանա Միացյալ Նահանգներին եւ Ֆրանսիային, ապա շատ ավելի ծանր վիճակ կարող է ստացվել Բաքվի համար։ Ցավոք սրտի մենք հիմա դատում ենք այս իրողությունների պայմաններում, որովհետեւ այդ համաձայնագիրը այն ինչի մասին խոսում ենք, այնպիսի ոչ հայանպաստ եւ փաստացի կապիտուլյացիոն բնույթի է մեզ համար, որ նույնիսկ ցանկություն չի առաջացնում առանձին դետալների մասին խոսելու, բայց հիմա ցավոք սրտի ունենք այն։ Այսպեսով Արտաշես, մենք գործ ունենք իրավական մի քանի փուլեր պահանջող գործընթացի հետ։ Այո, ես կարծում եմ, որը պարտադիր է, առանձնացիլ։ Այո, ես կարծում եմ, որ մենք այսօր ըստ էության բավականին մի վտանգավոր իրողության մեջ ենք գտնվում, որ եթե այսօր խորհրդարանական խմբակցությունները ընդհանրապես մեր քաղաքական դասը adekvat չարձագանքի այս իրավիճակին եւ այսպես ասած ռելիային ընդունի այս անիրավ իրավիճակը ըստ էության, սա ըստ էության հայկական պետականության լինելիության, կենսունակության, անգամ սոցիալ հոգեբանական իմաստով ունենալու է շատ վատ հետևանքներ։ Ըստ էության մենք հիմա խոսում ենք, ասում են կարգավիճակ եւ այլն, մի քիչ հորետեսական է ստացվում, բայց եկեք հիշենք, որ այնպես են մասնատել այդ տարածքը, այսինքն իսկ ինչ է մնացել մի հատ քարտեզի վրա, եթե մենք նայենք, այսպես անհասկանալի զիգզագա նման մի տարածք, անգամ Շուշին է դրանից դուրս դրվել, այնտեղ անգամ նույնիսկ կարգավիճակի եւ ընդհանրապես այդ տարածքում հայերի բնակության նպատակահարմարության հետ կապված խնդիր է առաջանում եւ ով կգնա այնտեղ դրանից հետո ապրելու, այսինքն եթե այն ժամանակ մենք համարում էինք, որ լղիմը անվտանգության խնդիրներ ունի եւ դրա համար էլ սկսվեց Արցախյան շարժումը, որ լղիմի բնակչության կյանքի եւ անվտանգության իրավունքները պետք է պաշտպանվեին, ապա այսօր ընդհանրապես անհասկանալի է թե այս իրավիճակում ինչպես կարող է այնտեղ հայկական պար մնալ, երբ Շուշիի բարձունքից ըստ էության այո, Շուշիի բարձունքից ամեն րոպե կարող են տարբեր պատրվակներ օգտագործելով ռմբակոծել Ստեփանակերտը, ել չասած, որ Ստեփանակերտում պետք է տեղակայվի ռուս-թուրքական խաղաղապահ այդ գործառույթի ռուս-թուրքական համակարգող կենտրոն, այո, խաղաղապահ գործառույթը ռուսներինն է, բայց դրա համակարգումը ըստ էության լինելու է ռուս-թուրքական, այսօր դրա մասին անգամ նաև Պեսկովը Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակը դա չհերքեց, այսինքն լինելու են թուրք ռազմական դիտորդներ Ստեփանակերտում, իհարկե ոչ զինված կոնտինգենտ, բայց բոլոր դեպքերում ցավալիորեն խորհրդանշական է, որ հայկական հողում պետք է թուրք բարձրաստիճան սպաներ լինեն, որպես այդ էլ պետք է քննարկել ընդհանրապես թե ինչ գործառույթ պետք է ունենա այդ համակարգող մարմինը։ Ես կարծում եմ, որ շատ ցավալիորեն մենք այսօր փաստացի ունենք Արցախի հայաթափման եւ կորստի իրական վտանգ եւ ես այս համատեքստում ցանկանում եմ կոչ անել մեր քաղաքական դասին, ի վերջո մենք խորհրդարանական անկախ նրանից թե ինչպես է այդ համանadrական փոփոխությունները ընդունվել, այսօր խորհրդարանը անգնահատելի կարևոր դեր ունի հենց հակակշռելու գործադիր իշխանության։ Այսօր մենք այդ кейսը ունենք։ Գործադիր իշխանությունը գնացել է իդեմս վարչապետի այս լուծման, մի կողմ թողնենք ինչպիսի լուծման։ Խորհրդարանը այսօր լուրջ հենց իր վերահսկողական լծակները իրականացնելով եւ իմ կողմից նշված այդ իրավական
այս ամբողջ փաթեթը հաշվի առնելով, որ պետք է սահմանադրականության հարց ստուգվի սահմանադրական դատարանում, հետո գա խորհրդարան, պետք է նախաձեռնող լինի եւ ըստ էության փորձի ներազդել այս իրավիճակի վրա։ Եթե մենք լրել են, օրինակ վաղը սպասվում է հանրահավաք, այդ հանրահավաքի բովանդակությունից շատ բան է կախված ինչ առումով։ Եթե այդ ուժերը չեն բարձրացնելու այս պայմանագրի իրավաչափության հարցը եւ սահմանափակվելու են ԵՏՄ-ին Հայաստանի միանալու մասին, դե միացել ենք, շատ վատ ենք արել, որ միացել ենք, բայց դա արդեն անելանելի է, ուրիշ բան չենք կարող անել, դա լինելու հանրահավաքի ամբողջ թեման։ Սա պարզապես լինելու են աթոռակռիվ եւ գզվռտոց։ Եվ այստեղ է հենց որ քաղաքական դասը պետք է իր, այսպես ասած, մեսիջը հղի հանրությանը։ Արդյոք մենք գնում ենք իրոք համազգային համախմբման գոնե այս հարցի շուրջ, թե պետք է նորից սահմանափակվենք տարիներ շարունակ արդեն մեր կողմից ընդունված այդ քաղաքական ուժերի տավտալոգիայի միայն։ Լավ, այսքանով բավարար ենք, շնորհակալություն։ Արտաշես Խալացյան, Հակոբ Բադալյան, նրանց հրաժեշտ ենք։